Ակցիա եք հրավիրել, աջակցություն վեհափառին, ինչ խորհուրդ ունի։ Խորհուրդը շատ հստակ է, քաղաքացիները հավաքվել են իրենց աջակցությունը հայտնեն հայ առաքելական առաջ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու։ Հայաստանի Հանրապետության օրվա իշխանությունը, կոնկրետ Նիկոլ Փաշինյանը, նոր չի որ պայքարում է հայ առաքելական եկեղեցու դեմ, ինքը իշխանության գալու հենց հաջորդ օրվանից պայքարել է եկեղեցու դեմ։ Ժամանակին եթե պայքարում էր այլ մարդկանց միջոցով, այսպես ասած, տակից, հիմա բացահայտ արշավանքի է անցել եկեղեցու նկատմամբ, նաև ծանոթ եք իր վերջին կոչին խմբեր ձևավորելու, եկեղեցու վրա հարձակվելու, թիրախավորելու և այսօր այս ժամին մեր քաղաքացիների, եթե դու նայեք իր քայլերի հերթականությանը, ինքը գնում է դեպի դրան։ Կարծում շատ ձեր համար էլ պետք է հստակ լինի, ինքը դեպի ուր է տանում, ծանոթ լինելով նաև իր ձեռագրին, անցած ճանապարհին և վարվելակերպին։ Սա ընդամենը զորակցություն է հայոց վեհափառին, հայ առաքելական եկեղեցուն, քաղաքացիների կողմից, որ եկեղեցին մենակ չի ու երբեք թույլ չենք տալու, որ այդպես վարվեն մեր եկեղեցու։ Պարոն Սաղաթելյան, ինչ իշխանությունը զատնի դնի այս հարցում։ Սա ընդամենը սկիզբն է, կարծում եմ, բնականաբար, առհասարակ սրա դեմ պայքարելու համար պետք է կռիվ տաս։ Եթե ուզում եք այդ հրեշին մտցնել իր բունը, պետք է լինի համապատասխան արձագանք, պայմանավորվելով, համագործակցելով, լուռ մնալով, կարծելով, որ այլևս կդադարի հարձակվել, չի լինելու։ Պարոն Սաղաթելյան, սա առաջին քայլն է, շատ պարզ, ընդամենը համերաշխություն եկեղեցու։ Նիկոլ Փաշինյանի բոլոր հայտարարություններից հետո, հակապետական և այդ կարմիր գծերը հատելուց հետո համապատասխան քայլեր եղան, բայց արդեն վերջին կետին, հա, առաքելական եկեղեցուն է ինքը հասել, էլ ինչ պիտի լինի, որ հնարավոր դառնա նրան հեռացնելը, էլ ինչ պիտի լինի, որ նրան ընդդիմությունը կարողանա, հա, ասել գնա, արդեն ժամանակն է։ Նիկոլ Փաշինյանը կարմիր գծերը անցել է շատ վաղուց։ Այս ամբողջ ժամանակահատվածում եղել են տարբեր նախաձեռնություններ, տարբեր շարժումներ, փորձեր, որպեսզի ազատվենք այս չարիքից, դժբախտաբար ցանկալի արդյունք դեռ չենք ունեցել։ Հիմա հետագա քայլերը և պրոցեսները ցույց կտան։ Բայց ինքը իր ցանկալի արդյունքին հասնում է, հենց դա է հարցը։ Այսինքն բոլոր Մենք էլ պետք է անենց անենք, որ չհասնի։ Հիմա ինչ եք ասում, չեմ հասկանում։ Հնարավոր լինելու է անել, դա եմ ուզում հասկանալ։ Պարոն Սաղաթելյան, հստակ քայլ, առաջի քայլը հավաքվեցինք այստեղ մեր աջակցությունը հայտնելու կաթողիկոսին։ Հաջորդ քայլով ինչ պետք է արվի։ Հավաքվել ենք համերաշխություն, զորակցություն և աջակցություն հայտնելու։ Քայլերի, գործողությունների, հետագա ծրագրերի համար ավելի պատշաճ տեղում, վայրում և ըստ հերթականություն կխոսենք։ Այսօր եկել ենք ասելու ընդամենը մի բան, միջայլևս Միքայել Սրբազանը դա շատ դիպուկ էր ձևակերպել։ Եթե դու ընդունակ ես ամեն ինչի, մենք էլ պատրաստ ենք ամեն ինչի և ցույց ենք տալիս, որ վեհափառը և եկեղեցին մենակ չի։ Այսօր դրա շուրջ է մեր այսօրվա ստեղ գտնվելը։ Հարգելի հետևորդներ,